Կոռուպցիոն հանցագործությունների բացահայտման և քննության համար նոր մասնագիտացված իրավապահ կառույցը հակակոռուպցիոն կոմիտեն իր աշխատանքը կսկսի ամենաուշը նոյեմբերին։ Կոմիտեի նախագահին ընտրելու նպատակով հուլիսի սկզբին ձևավորված մրցութային հանձնաժողովը արդեն ավարտել է նախապատրաստական աշխատանքը և մոտ օրերս կհայտարարի մրցույթ նախագահի պաշտոնի համար։ Հավակնորդներին կտրվի 10 օր ժամկետ, որպեսզի ներկայացնեն անհրաժեշտ փաստաթղթեր։ Մեր մաքսիմալ հաշվարկներով ներառյալ բարևարկության ստուգումը մենք ենթադրում ենք, որ սեպտեմբերի կեսերին արդեն կունենանք մրցույթը ու կկարողանանք հոկտեմբերին նշանակված նախագահ ունենանք։ Մրցույթի արդյունքում հանձնաժողովը 2-3 թեկնածու կներկայացնի կառավարություն, և հենց գործադիրի որոշմամբ էլ ներկայացված թեկնածուներից մեկը կնշանակվի հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ։ Արդարադատության նախարարությունից խորհրդում ներկայացված Մարիամ Գալստյանը շեշտում է, թեկնածուի բարևարկության ստուգումը իրենց համար լինելու է առաջնահերթություն։ Մենք ունենք ֆիքսված չափանիշներ բարևարկության հետ կապված, որին անձը պիտի բավարարի։ Դրա հետ կապված հարցադրումներ կկատարենք ու համապատասխան միավորները կնշանակենք, եթե X միավոր չհավաքի առավելագույն, բարևարկության ցուցիչի հետ կապված չի համապատասխանի ու մրցույթը չի հաղթահարի դրան անձը։ Բարևարկության ստուգման համար 60 միավորը համարվելու է անցողի քշեմ։ Խորհրդի կազմում քաղհասարակության ներկայացուցիչներից Դանիել Իոաննիսյանի գնահատմամբ կոռուպցիայի դեմ պայքարողը բարևարկության հետ խնդիր պետք է չունենա։ Բարևարկությունը ինքնին ունենալու է անցողի քշեմ։ Այսինքն, եթե թեկնածուն բարևարկության առավելագույն բալերի 60%-ը չհավաքեց, ինքը ինչ լավ մասնագետ էլ լինի, ինչ լավ անձնական, չգիտեմ, կառավարչական ղեկավարման հմտություններ էլ որ չունենա, ինքը դուրս է գալու։ Սահմանված շեմը, սակայն, խորհրդում միանշանակ չի ընդունվել։ Transparency International-ից խորհրդի անդամ Հայկ Մարտիրոսյանը ընդգծում է, իրենք առաջարկել են ավելի բարձր շեմ, բայց կազմը քվեարկությամբ մերժել է։ Բարևարկության հետ կապված եւ նաեւ մասնագիտական որակների հետ կապված, այսինքն տեխնացում չի կարող լինել, չգիտեմ, 50%-ով, 60%-ով բարևարք։ Մենք առաջարկել ենք, որպեսզի դա գնահատվի ընդհանուր որպես մեկ միավոր։ Այսինքն պատկերացնում եք, եթե դուք բաղադրիչներով բաղդատում եք եւ տալիս եք, որպեսզի խորհրդի անդամը գնահատի այդ բաղադրիչներով, օրինակ մի բաղադրիչով կարող է ունենա ոչ մի խնդիր չունենա, բայց մյուս բաղադրիչով ունենա խնդիր, եւ դու պետքա տոկոսային հարաբերակցությամ գնահատես այդ մարդու բարևարք թեկնածուի բարևարկությունը։ Այս և թեկնածուի մասնագիտական որակների ստուգման շուրջ խորհրդի մյուս անդամների հետ ունեցած անհամաձայնության պատճառով էլ հասարակական կազմակերպության ներկայացուցիչը դադարեցրել է անդամակցությունը խորհրդին։ Հայկ Մարտիրոսյանը վերապահումներ ունի նաև նոր ձևավորվելիք կոմիտեի արդյունավետության առումով։ Մինչև կոմիտեի նախագահի ձևավորումը և ընդհանրապես այդ կազմավորման գործընթացը պետքա օպերատիվ հետախուզական այդ ստորաբաժանումների աշխատակիցները պատրաստվեն։ Դժվար է պատկերացնել, որ ազգային անվտանգության ծառայությունը կամ ոստիկանությունը տենց հեշտությամբ իր օպերատիվ բլոկից կտրամադրի աշխատողներին, որովհետև սա գերատեսչականության տեսանկյունից իրավապահ համակարգում աշխատողները կհասկանան, սխալ է։ Իսկ քննիչները այս նոր մարմին կտեղափոխվեն հատուկ քնչական ծառայությունից։ Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահը հենց նշանակվի սահմանված ժամկետում կդիմի հատուկ քնչական ծառայության 20 քննիչի և կառաջարկի ժամանակավոր պաշտոն զբաղեցնել հակակոռուպցիոն կոմիտեում։ Նրանց նշանակվելուց հետո կոմիտեն կհամարվի ստեղծված, իսկ 2007-ից ձևավորված հատուկ քնչական ծառայությունը լուծարված։ Եվ որ արդեն իսկ 20 հոգի կնշանակվեն պաշտոնի, բոլոր կարգերը կընդունվեն, մյուս քաղաքացիական ծառայության պաշտոնները ևս ժամանակավորապես կհամալրվեն, կարգերը կընդունվեն, մրցույթները կհայտարվեն, այս 20 հոգին, ինչպես մյուս ցանկացած ես, դուք, ցանկացած այլ անձ մասնակցելու են մրցույթին մրցութային հիմունքներով։ Եթե կարողանան բավարարեն պահանջների մրցույթում հաղթեն, կշարունակեն պաշտոնավարել, եթե չէ, չէ։ Դանիել Իոաննիսյանը ընդգծում է, այժմ իրավապահ կառույցներում պայքարում են տարբեր հանցագործությունների դեմ, իսկ մասնագիտացված անկախ կառույցի ստեղծումը իսկապես անհրաժեշտություն է։ Կարևոր է, որ այստեղ ստեղծվի մարմին, որտեղ հենց հավաքվեն մարդիկ, ովքեր կմասնագիտանան, կխորանան սրա վրա։ Հա, երբ նեղ մասնագետը այդ նեղ մասնագիտացման ոլորտում միշտ ավելի լավ է, քան լայն պրոֆիլի մասնագետը։ Հատուկ քնչական ծառայությունը ամբողջությամբ կլուծարվի, իսկ մյուս իրավապահ մարմիններում կլուծարվեն կոռուպցիոն գործեր քննող ստորաբաժանումները։ Ռեսուրսները կփոխանցվեն հակակոռուպցիոն կոմիտեին։ Շողիկ Գալստյան, Էդգար Դավթյան, Ռոմիկ Խաչատրյան, Կիրակնորիա լուրեր։